Ժողովուրդ ջան, բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո, ձեզ հետ Դավիթն է և դուք գտնվում եք Dav Game YouTube-յան ալիքում։ Ժողովուրդ, այսօր ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես սարքել լիֆտ Minecraft-ում։ Դե ինչ, գնացինք։ Մեզ պետք է մի հատ կնոպկա, մի հատ չէ, կարա երկու հատ էլ լինի, մեկ էլ այս ժելեզնի բլոկից, բայց ուղղակի տարբերություն չկա, որ բլոկից է ուզեք, կարաք սարքեք, ուղղակի իմ աչքին էս ընկավ։ Ուրեմն, սարքում ենք սենց մի հատ բան։ Ну, կոնկրետ հենց սենց չէ։ Երկուս, այսպես սարքում ենք։ Բայց սպասեք, մենք Minecraft-ի ձայները իջեցնեմ, որովհետև ես իմ վիդեոները որ նայում եմ, շատ ժամանակ նենց անհարմար պահի կարող է ես կարևոր բան ասեմ ու իմ ձայնը սկսի անջատվել, կտրտվել, խառնվել, ինչու ոչ։ Всё։ Հիմա ինձ թվում է չոտքի է։ Այսինքն սարքում ենք, հատա այստեղ է սարքենք ու իրա վերևից քաշում ենք երկրորդ սլոյ, դա։ Դան, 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 դան։ Այսինքն սարքում ենք ու համարյա լիֆտի տեսք ենք ստանում, կարելի ասել երկու հարկանի լիֆտի տեսք ենք ստանում, բայց դուք, եթե ձեր շենքերի մեջ եք, կարաք արդեն մի 5 հարկանի է սարքեք, դա արդեն թողում եմ ձեր տրամաբանության վրա, թե ոնց կարաք էլի սարքեք։ Այսինքն սարքում ենք բան ու այստեղ դնում ենք կնոպկա, կարաք տարբեր տեղեր դնեք, պրոստը ես դա եմ ուզում։ Հետո մտնում ենք ամենակարևորը, մտնում ենք այստեղ ու գրում ենք կամանդա։ Կոնկրետ գրում ենք give կամանդան, որ ստանալու կամանդան է։ Այսինքն մենք հիմա ստանում ենք այնց մի հատ բլոկ, որը որ ուրիշ տեղ չենք կարա ստանանք, այսինքն էդի մենակ մերն է ու վերջ։ Собака, ու командный блок։ Այսինքն էդի մենք կամանդայով ենք ստանում։ Դուք էդի ինվենտարում ուզում եք գրեք командный блок, չեք ճարի էդ։ Всё, սեղ մենք ստանալ ու ստանում ենք։ Հիմա դնում ենք, թե որտեղ է կնոպկան ու այդ հենց այդ բանով դնում ենք այս командный блոկը։ Չէ, ստեր։ Ուրեմն, մեկ էլ դնում ենք այստեղ։ Վերջ։ Ու նայեք, հիմա որ սեղմենք չի աշխատի, որովհետև մենք հələ ոչ մի բան չենք արել։ Բարձրանում ենք առաջին հարկ, կանգնում ենք որտեղ որ ուզում ենք հետագայում մեզի տպանի ու գրում ենք spawn point, spawn point ու սեղմում ենք ուղարկել։ Ստե տենում եք տարբեր կոորդինատները spawn point լինում ու այդ նրա համար է, որ հիշենք 2 -55 36, 2 -55 36։ Նայեք, օրինակ հիմա ես ասի հիշեցի, գրեցի, էդի հասկացանք։ Բայց եթե դուք չհիշեք, մտնում եք այստեղ ու ստեղ արդեն կոորդինատները spawn ա եղել, տեսեք, կարաք դաժե ստուգեք, դուք ճիշտ եք հիշել գրել, թե չէ։ Հիմա ստե գրեցինք, բայց մենակ այս կոորդինատները գրելով չի։ Հետո այստեղ արդեն սկզբում, պետք է գնանք սկիզբ, ու դնենք այս նշանը։ Այս հենց այն նշանն է, որ դուք ինչ-որ մի բան գրեք, որ ուզում եք այնտեղ է գրեք, այս նշանը պարտադիր է։ Գրում ենք TP, TP-ն բանն է, էլի TP լինելուն է, ու գրում ենք շնիկ A, собака A, որ հենց սաղին է TP անի, էլի։ Հետո հիմա որ արդեն ես ուզենամ առաջին հարկից ելնեմ երկրորդ հարկ, սեղմում եմ ու վերջ, ես հայտնվում եմ երկրորդ հարկում։ Իսկ հիմա նույնն էլ հակառակը, եթե ուզում եմ երկրորդ հարկում անենց անեմ հայտնվեմ, կանգնում եմ այնտեղ, որտեղ որ ուզում եմ հայտնվեմ, գրում եմ էլի նույն նշանը, spawn point, ահա, հիմա կոորդինատները մի հատ նայենք, պրոստը ինձ անընդհատ շեղում են, ուրեմն 2 մինուս 59 35, 2 մինուս 59 35, հիմա ստուգենք արդյոք ճիշտ եմ հիշում, չես նշել, ուրեմն 2 մինուս 59 35, ճիշտ էլ հիշում եմ, աբրիդավը, ուրեմն մտնում ենք ստե, հեշտեգ նույն ձև, TP սաբակը A, վերջ, այսքան բան, հիմա եթե սեղմենք այս կնոպկին, վայ, քանդվավ, եթե սեղմենք այս կնոպկին, կհայտնվենք առաջին հարկում, եթե սեղմենք այս կնոպկին, կհայտնվենք երկրորդ հարկում, նորից եթե սեղմենք այս կնոպկին, պասեք մի հատ լույս դնեմ, լույսով է մի հատ ցույց տամ, ուրեմն սեղմենք այս ստեին, հայտնվում ենք ստե, սեղմենք ստեին, հայտնվում ենք ստե, վերջ, այս է ձեր լիֆտը։ Всё, այսքան բան։ Եթե ձեզ դուր եկավ վիդեոն, լայքեք վիդեոն, բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքերը, մի խոսքով, ինչքան պիտի ասեմ, որովհետև ամբողջ վիդեոյի ընթացքում չասացի դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, հիմա եմ տեղը հանում։ Ուրեմն, դե ինչ, պակա, պակա։